Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ։ Մեր հայրենակից համարվում է Հովհաննես Այվազովսկուց հետո երկրորդ ամենանշանավոր ծովանկարիչը։ Հայորդիներ, հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Վարդան Մախոխյանին։ Մեր հաղորդման հյուրերն են Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի Գեղարվեստական Կրթության Ֆակուլտետի դեկան Արվեստագիտության Տեխնացու Արա Հակոբյանը և Հայաստանի ազգային պատկերասրահի գիտաշխատող Քրիստինե Սարգսյանը։ Բարի գալուս սարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Վարդան Մախոխյանի կյանքի և գործունեությանը և շարունակենք մեր հաղորդումը։ Նշանավոր ծովանկարիչ Վարդան Մախոխյանը ծնվել է 1869 թվականի մայիսի 31-ին Տրապիզոնում։ Սովորել է Կարինի Սանասարյան վարժարանում, 1891-ից 94 թվականներին Բեռլինի Գեղարվեստի ակադեմիայում, ապա Ղրիմում կատարելագործվել Հովհաննես Այվազովսկու արվեստանոցում, ուսումնասիրել ծովի պատկերման նրա մեթոդը։ 1904 թվականին դարձել է Բեռլինի արվեստագետների միության 12 հոգանոց խորհրդի անդամ, որի պատվավոր նախագահն էր Գերմանիայի կայսր Վիլհելմ II-ը։ 1908-ից 11 թվականներին ստեղծագործել է Տրապիզոնում, 1911 թվականից Բեռլինում, 1918 թվականից վերջնականապես հաստատվել է Ֆրանսիայի Նիս քաղաքում, մահացել է 1937 թվականի փետրվարի 10-ին։ Համարվում է Հովհաննես Այվազովսկուց հետո ամենանշանավոր ծովանկարիչը հայ նոր կերպարվեստում։ Ժամանակի ամենից շատ ցուցադրված նկարիչներից մեկն է։ Նկարները գնվել են աշխարհի շատ թանգարանների կողմից, ստեղծել է ծովային տեսարաններ և բնանկարներ։ Սփյուռքահայ արվեստագետներից առաջինը Խորհրդային Հայաստանի նորաստեղծ պետական թանգարանին նվիրեց իր նկարները։ Պարգևատրվել է Ֆրանսիայի բարձրագույն պատվո լեգիոն շքանշանով։ Պարոն Հակոբյան, գրականության մեջ հանդիպեցի ֆրանսացի հայտնի արվեստաբան կամ արվեստի քննադատ Լուի Բլանի հետևյալ ձևակերպմանը. «Եթե չսիրեք ծովը, Մախոխյանի կտավները ձեզ այն սիրել կտան»։ Այսինքն, իրոք մեր հայրենակիցը այդքան հանրահայտ կամ այդքան մեծ վարպետ ծովանկարիչ է, որ անգամ օտար արվեստագետները նման իրոք գնահատական են դուք ճիշտ նկատեցիք, որ Վարդան Մախոխյանին կարելի համարել Այվազովսկուց հետո ամենամեծ հայ ազգի ծովանկարիչը։ Վարդան Մախոխյանը 20-րդ դարի առաջի կեսի խառնակ և փոթորկոտ ժամանակների իր ազգի ողբերգությունների և պայքարի արտահայտիչն է։ Նա իր ծովերով և երկնքով կարողացավ արտահայտել իր ժողովրդի և իր ցասումը։ Մախոխյանը այն մեծերից մեկն էր, որ եվրոպական խոշորագույն արվեստաբաններ, արվեստի քննադատները նրան դասեցին Եվրոպայի համար առաջի ծովանկարիչը։ Եվ միայն այն հանգամանքը, որ Գերմանիայում 12 հոգուց բաղկացած գեղարվեստի խորհրդի անդամ էր, որը նախագահում էր Վիլհելմ II կայսրը, իսկ նա գիտեք հայերի հանդեպ այդքան է բարեհամբույր չէր, և դա հայատյաց էր նույնիսկ, այլ ասել, բայց այդ խորհրդի որ նախագահն էր, մեկը 12-ից մեկը մեր հայրենակիցն էր։ Եվ բացի դա, կայսրը Վիլհելմ II-ը Մախոխյանից ձեռք է բերում մի քանի աշխատանքներ, դրա հետ մեկտեղ ունենում է Մախոխյանի աշխատանքների պատճեններից մի ալբոմ, որը միշտ իր սեղանին դրված է եղել։ Մախոխյանը, այսինքն, ինչքան պիտի գնահատեր, որ հայրին չսիրելով հանդերձ 12 այդ դրասած խորթի 12-ից մեկը հայ լին նշանակեր եւ նկարներն էլ սիրով գներ։ Մախոխյան մեծությունն է։ Սակայն Մախոխյանը իր վերջնական հանգրվանը գտա Ֆրանսիայում եւ նա ապրեց երկար տարիներ Նիցայում։ Ահա այնտեղ էլ կազմակերպելով մեծ ցուցահանդեսներ, պատկերահանդեսներ, նա հասավ մեծ համբավի։ Եվ շատ հետաքրական է, որ նույն Վիլհելմ II կայսրը, երբ որ ժամանակի Գերմանիայում Մախոխյանին շնորհեց կարմիր արծվիշքանշան, ապա Ֆրանսիայում Մախոխյանը արժանացավ Հանրապետության բարձրագույն պարգևի պատվո լեգիոն շքանշանին։ Այս հանգամանքները արդեն այն պարագան, որ հաշվի առնենք Ֆրանսիան, Փարիզը, դա արվեստի կենտրոն էր, և հայազգի ծովանկարիչը այդ համբավների, այդ ճանաչման, այդ պարգին արժանացավ, դրանում կայանում է Մախոխյանի հանճարը, Մախոխյանի մեծությունը։ Շնորհակալություն։ Մեր ազգային պատկերասրահում Մախոխյանի նկարներից կան։ Այո, անշուշտ։ Հայաստանի ազգային պատկերասրահում պահվում են շուրջ 2 տասնյակ աշխատանքներ, որոնք հանգրվան են գտել պատկերասրահում։ Այդ 2 տասնյակ արդեն բավականին մեծ թիվ է, թե քիչ է։ Բավականին մեծ թիվ է, որոնք հանգրվան են գտել Հայաստանի ազգային պատկերասրահում օտար ազգերում, օտար ափերում ապրող
հայազգի բարերարների նվիրատվությունների արդյունքում։ Եվ այդ գեղանկարների շնորհիվ հանդիսատեսը հնարավորությունի տեսնելու եւ զգալու Մախոխյան նկարչի արվեստը։ Մշտապես են ցուցադրվում Մախոխյան նկարները։ Մշտապես ցուցադրվում են պատկերասրահում։ Իսկ դա ընդհանուր ծովանկարիչների ցուցասրահ է, թե Մախոխյանը առանձին, որպես այդ համաշխարհային մեծություն առանձին է ձեր մոտ ներկայացված։ Մախոխյանի կտավները ցուցադրվում են Արսեն Շաբանյանի, Մկրտիչ Ջիվանյանի եւ այլ ծովանկարիչների հետ միասին։ Հա, այսինքն մեր հայ ծովանկարիչների ընդհանուր սրահ կա եւ այնտեղ իր պատվավոր տեղն են զբաղեցնում Մախոխյանի աշխատանքները, այո։ Կարող ենք ասել, որ ազգային պատկերասրահը Մախոխյանի նկարներով առավել մեծ հավաքածուն ունի։ Իհարկե մյուսներին դեռ կանդրադառնանք առանձին, բայց այո, ուրախությունում ես, էլի պարտություն։ Ամենամեծ հավաքածուներից մեկը գտնվում է հենց Հայաստանի ազգային պատկերասրահում։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, դուք արդեն նշեցիք, որ այդ 20-րդ դարի սկզբի այդ բուրըն, այդ իրադարձություններով լեցուն այդ շամակաշրջանում է ստեղծագործել Մախոխյանը։ Դա որպես հայրենասեր, խնդրում եմ ներկայացրեք, ինչ նկատի ունեմ։ Գրականության մեջ կրկին հանդիպեցի մի դրվագի, որ երբ 1923 թվականին այն ժամանակվա Խորհրդային Հայաստանի լուսավորության ժողովրդական կոմիսար Մռավյանը խնդրանքով դիմել է օգնել նոր ստեղծվող պետական թանգարանին, երևի ապագա պատկերասրահի հիմքն է դա եղել, առաջիններից մեկը հենց Մախոխյանն է արձագանք է եւ իր նկարները նվիրել իր հայրենիքին։ Այո, դա իր հայրենասիրական հենց քայլ նկատի, դա էլ է հայրենասիրության դրսևորման ձև, չէ՞։ Իհարկե, բացի այդ պետք է մենք ավելացնենք, որ հայոց մեծ երերնի ժամանակ Մախոխյանը բավականին ազդված է եղել եւ դա է նաեւ պատճառներից մեկը եղել, որ նա մշտական բնակություն հաստատեց Ֆրանսիայում։ Ֆրանսիան ավելի շատ ընդունեց հայերին եւ Ֆրանսիան դարձավ հայ մտավորականների մի հավաքատեղ։ 1919 թվականին Մախոխյանը ստեղծեց մի սիմֆոնիա։ Իդեպ Մախոխյանը լավ երաժիշտ էր, լավ ջութակահար էր եւ իր այդ սիմֆոնիա, որը կոչվեց Հայաստանի հեծեծանքը, եւ Մոնակոյում եւ Մոնտե Կարլոյում եւ Նիցայում արձագանքվեց։ Արձագանքվեց այնպեսի խոշոր կոմպոզիտորների կողմից, ինչպեսին Վագերմաններ եւ մյուսները։ Իդեպ շատ հետաքրքիր բառակա, որը մենք քիչ ենք անդրադառնում, մեր հայ ծովանկարիչները գրեթե բոլորն է զբաղվել երաժշտությամբ։ Ինչպես Հովհաննես Այվազովսկն էր լավ նվագում ջութակ, դա գիտենք բոլորը, այնպես է Վարդան Մախոխյանն էր ջութակին լավ տիրապետում։ Ջութակ էր նվագում նաև Զարե Մութաֆյանը, որը անգամ 1976 թվականին Փարիզի Լյուքսեմբուրգյան տաղավարում իր ծովանկարների ցուցանդեսներ հանդես եկավ։ Նվագելու դա արդեն ասացիք, Մախոխյանը հատուկ սիմֆոնիա է ստեղծել ցեղասպանության Հայաստանի հեծեծանք անվան։ Մկրտիչ Ջիվանյանը օպերայում է երգում, Էմանուել Մաղտեսյանը նույնպես ջութակի էր տիրապետում, Սեր Սետրակը ծովանկարիչ նույնպես օպերայում երգում էր, հետարքիր զգորտություն, երաժշտությունը եւ նկարչությունը, կերպարվեստը։ Նորից վերադառնալով Մախոխյանին, պետք է ասել, բացի այն, որ իր սիմֆոնիայով նա կարողացավ Եվրոպայում ճանաչելի դարձնել, լսեցնել հայոց ցեղասպանության մասին եւ կարողանալ արդարացի իր ձայնը բարձրացնել, բացի այդ Մախոխյանը, երբ որ իր վերջնական հանգրվանը գտավ Նիցայում, նա այնտեղ գնեց մի առանձնատուն եւ անուն դրեց Անի, որտեղ միշտ հավաքույտներ է կազմակերպում, ֆրանսիական խոշորագույն ճանաչված մտավորականի հրավիրում էր։ Դա եւս մեկ արձագանք էր հայնասիրության վերաբերյալ։ Վարդան Մախոխյանը պարբերաբար մասնակցել է հայ ազատ արվեստագետների միության ցուցանդեսներին, եւ թե հայ նկարիչների միության, եւ թե այսինքն հայ իրականության մեջ ակտիվ դերակատարություն է ունեցել, ամենևին էլ այս այսպես ասած օտար միջավայրով չի սահմանվել, միջավայրում չի սահմանապատվել միայն իր կտավներով, նա նաեւ քաղաքական գործունեությունն է կարելի այսպես ասել անել իր հասարակական գործունեությամբ։ Տիկին Սարգսյան, արդեն խոս գնաց, որ Այվազովսկուց հետո երկրորդը Մախոխյանն է եւ պարզվեց, որ դա ամենևին էլ չոր արեստական կամ այդ ճոխացնելու պարագա չէ, հատկապես երբ օտարներն են շեշտել այդ պարագան։ Այվազովսկի եւ Մախոխյան կապ եղել է արդյոք, կամ ինչ կապ կա։ Ինչպես հայազգի նկարիչներ Վարդգես Սուրենյանցի, Արսեն Շաբանյանի, Էմանուել Մահտեսյանի, Ջիվանյանի, այնպես էլ Վարդան Մախոխյանի արվեստը ձևավորվել է Հովհաննես Այվազովսկու անմիջական ազդեցությամբ։ Մախոխյանը այն երջանիկներից էր, ում բախտ է վիճակվել հանդիպել ծովի մեծ երգչին եւ դասեր առնել նրանից։
Դեռևս վաղ հասակից նրան գերել էին Այվազովսկու կտավները եւ վերջապես 1894 թվականին իր ծննդավայր Տրապիզոն վերադարձի ճանապարհին Թեոդոսիայում Մախոխյանը հյուրընկալվում է Հովհանես Այվազովսկու տանը։ Ալեզարդ նկարիչը ջերմորեն հյուրընկալում է նրան իր հարկի տակ եւ տալիս նկարչական մի շարք խորհուրդներ։ Եվ այս հանդիպումը շրջադարձային եղավ եւ մեծ հետք թողեց Մախոխյանի ողջ արվեստի վրա։ Եվ Այվազովսկուց հետո այո, նրան կարող ենք համարել նշանավոր հայ ծովանկարիչ։ Այդ հանդիպման ժամանակ այդ թվականին Մախոխյանը 25-ամյա, այսինքն նոր էր սկսել ծովան, այսպես ասած, ծովանկարչությամբ զբաղվել։ Այո։ Հա, հիասկանալի է, որ այդ երիտասարդ սկսնակ նկարչի համար ինչ մեծ ոգևորության, ոգևորացության աղբյուր կարող է լինի Այվազովսկու նման այդ հսկային համաշխարհային հսկայի հետ հանդիպումը։ Այսինքն ոչ միայն այդ բուն հանդիպում, այլև կարող ենք ասել, որ Մախոխյանի այդ արվեստում, այդ ծովանկարներում նկատելի է Այվազովսկու ազդեցությունը։ Իհարկե կարող ենք ասել։ Դա ասենք ինչով է դրսևորվել։ Անգամ ակներև է։ Հենց ծովի պատկերումը։ Հա, այսինքն այդ ինչքան էլ ինքնատիպ է եղել Մախոխյանը, սակայն այդ ազդեցությունը Այվազովսկու զգացվում է նրա մոտ։ Պարոն Հակոբյան, ձեր սեղանին է այդ ալբոմը կամ պատկերագիրքը, աշխատություն ալբոմը։ Խնդրում եմ մեր հերոստատիտողներին ներկայացնեք Վարդան Մախոխյան։ Սա ձեր Խոնարհ ծառայի երկրորդ աշխատանքն է, նվիրված Վարդան Մախոխյանի առաջին հրատարակից։ Շապիկը խնդրում եմ մեր հերոստատիտողները տեսնեն 2004 թվականին, եւ սա հրատարակեց 2016 11 թվականին։ Գիտեք, արվեստագետի համար մեծ նշանակություն իր անձնականը։ Մախոխյանը ցավոք ամուսնացած չէր եւ չունեցավ ժառանգներ։ Այս դեպքում շատ հեշտ է նկարչին կորցնելը։ Այն մեծ համբավի հասած նկարիչը, արվեստագետը Մախոխյանը, որ գրեթե գրավեց Եվրոպայի ուշադրությունը, օտարության մեջ, իր մայրից հետո շատ արագ մոռացան տրվեց։ Եվ շատ ժամանակ ժառանգները օգնում են, այստեղ ժառանգների պարագան չկար, բացակայում է Մախոխյանը, նորից եմ կրկնում, իջուներ երեխաներ։ Եվ Մախոխյանին վերհանել, Մախոխյանին հիշելու համար մեր պատգամն է, մեր պարտքն է արվեստաբանելիս։ Իսկ ազգականներ կներեք ուներ, թե նա ուներ եղբայրներ, նա ուներ եղբայրներ, ի դեպ նույնպես նշանավոր մարդիկ էին, ճիշտ է, արվեստագիտության հետ կապ չունեին, բժիշկեր, սակայն Մախոխյանի անմիջական ժառանգների բացակայությունը անմիջապես հարված էս Մախոխյանի հետագա ճանաչման համար։ Այսօր Մախոխյանով մենք զբաղվում ենք, Մախոխյանը այսօր օրեցօր ճանաչման է հասնում, անգամ աճուրտներում բարձր գներով են գնահատվում Մախոխյանի աշխատանքները, եւ սույն գրքերը, որը նշեցի, Ակրիստինեի սեղանին դրած է նաեւ Շահին Խաչատրյանի հեղինակությամբ հայ արվեստագետների նվիրված։ Եթե խնդրենք արդեն Քրիստինեն առանձին կներկայացնի։ Սույն գրքերը եւս մեկ փորձ է ճանաչելի դարձնելու Մախոխյանի արվեստը։ Մախոխյանի, որը Ֆրանսիայում ներկայանում է որպես ֆրանսացի նկարիչ, բոլորը, սակայն մենք ճանաչում ենք, գիտակցում ենք, որ նա իսկական հայորդի է։ Նա կարծես մինչև Լատինական Ամերիկայում էլ է, չէ՞, ցուցադրություններ ունեցել։ Ցուցադրություններ ունեցել է, ցավոք հետաքրքիր է, որ եւ Այվազովսկի եւ Մախոխյանը այնպես էլ Հայաստանում չեղան։ Չնայած պատգամն էր Մախոխյանի վերջի տարիներում այցելել Հայաստան, բայց Մախոխյանը գոնե Տրապիզոնում էր ծնվել, էլի Հայաստան էր։ Այո, այո, Հայաստանսկու բախտը չբերեց։ Սակայն առողջական չեկավից ելնելով Մախոխյանը չկարողացավ Հայաստանում իր վերջնական հանգրվանը գտնել։ Գրքերը, պատկերագրքերը օգտվելով առիթից, պետք է նշել, դա կարևոր հանգամանք է մանավանդ նկարչի արվեստագետի ռոպագանդելու գործում։ Եվ այսօր մեր ջանքերով հրատարակված սույն աշխատությունները, դրանք կարծում եմ արվեստագետի հանդեպ ամենամեծ շնորհակալական գործն է մեր կողմից, որը կատարվում է։ Շնորհակալություն։ Քրիստինե, արդեն պարոն Հակոբյանն ասաց, նախ այդ գիրքը ներկայացրեք, խնդրում եմ, եւ գրքում նաեւ նկարներ կա, ցանկալի է, որպեսզի մի քանի Մախոխյանի ծովանկարներից մի քանիսը մեր հերոստատիտողները նույնպես տեսնեն, մինչև ազգային արդեն հետաքրությունը կաշխուժանակ այցելեն ազգային պատկերասրահ, արդեն իրենց սեփական աչքերով բնակ օրիգինալները տեսնելու։ Պաստորեն Վարդան Մախոխյանի վերաբերալ սեղանի վրա թերցողին միայն այս երկու
Սեղանի վրա նկատիչն է մեր տաղավար, ընդհանրապես այս երկու աշխատանքներն են։ Այդքան արժևորելով հանդերձ, քիչ բան է արված։ Ալբոմը ներկայացնեիք, դա հեղինակով է։ Սա Շահեն Խաչատրյանի հեղինակած ալբոմն է, Ճանաչիր եւ Սիրիր շարքից 12-րդ հատորը։ Այստեղ ներկայացված են Մախոխյանի աշխատանքները, որոնք գտնվում են եւ Հայաստանի ազգային պատկերասրահում, ինչպես նաեւ Էջմիածնի Ռուբեն Սևակի հանգարանում։ Այդ հարցը ձեր պատկերասրահից բացի եւս որտեղ կան Մախոխյանի աշխատանքներ, թե մեր հանրապետությունում եթե կան եւ թե նաեւ դրսում Սփյուռքում կամ օտար երկրներում։ Մախոխյանի աշխատանքները սփռված են ամբողջ աշխարհով մեկ։ Բացի Հայաստանի ազգային պատկերասրահից, Վարդան Մախոխյանի աշխատանքները գտնվում են Էջմիածնի Ռուբեն Սևակի հանգարանում, որոնք Ռուբեն Սևակի եղբոր որդու Հովհաննես Չիլինգիրյանի նվերն էր թանգարանին։ Աշխատանքներ կան նաև Էջմիածնի վեհարանում, ինչպես նաև Վենետիկի Մխիթարյան միաբանությունում, Նիցայի թանգարանում, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, Բելգիայի, Լոնդոնի, Նիկոսիայի մասնավոր հավաքածուներում եւ այլ վայրերում։ Այսինքն ոչ միայն մեր երկե շատ ուրախանալի է, որ առաջ ներդին մեր ազգային կամ հայկական մշակութային այդ հիմնարկներում, հաստատություններում է հավաքված եւ ցուցադրվում է, բայց նաեւ դրան զուգահեռ օտար պատկերասրահներ կամ օտար թանգարաններն են իրենց համար պատիվ համարում Մախոխյան ունենալ։ Հիմնականում մասնավոր հավաքածուներում, օտար ափերում։ Մասնավոր, ոչ այդ մասնավորի ուղղն է նաեւ, որ հանրությունը հնարություն չի ունենում այցելել կամ տեսնել։ Կենդանության օրոք Մախոխյանին համարում են կամ ճանաչում են որպես ամենից այդ իր ժամանակաշրջանի ամենից շատ ցուցադրված կամ ցուցադրվող նկարիչներից մեկը։ Իսկ արդեն մեր օրերում Մախոխյանի աշխատանքների ցուցադրություն կամ միասնական ցուցադրություն, ասացիք, մեր հանրապետությունում մի քանի տեղ կա։ Միասնական ինչ-որ ցուցադրություն կազմակերպել, որպեսզի ավելի մեծ ուշադրության արժանանա կամ գնահատանքի, նման բաներ լինում են կամ նախատեսվում են։ Դեռ չի եղել, հետագայում չգիտենք ինչպես կլինի, մինչ այժմ չի եղել միասնական ցուցադրություն։ Գիտեք, Էջմիածնի վեհարանում պահվում է 8 աշխատանք Վարդան Մախոխյանից։ Գիտ գտնվում է Ռուբեն Սևակի թանգարանը, Քրիստիան ասաց, որտեղ շուրջ 20 աշխատանք։ Ահա մոտ 30-ին հասնող աշխատանքները դա կարծում ամբողջական պատկերացում է կարելիս արդեն նկարչի մասին։ Բերել միասնական միտեղ ներկայացնել, դա ճիշտ չէ։ Դա ճիշտ չէ։ Մշտական չէ։ Ասենք թե գուզ մեկ շաբաթ նույն ազգային պատկերասրահում կամ Էջմիածնում բոլոր աշխատանքները մի շաբաթ գոնե ցուցադրվի, որպեսզի քաղաքացի հնարություն ունեն այդ բոլոր այդ 40-50 նկարը, ծովանկարը իմիբերված այդ ամենին ականատես լինի եւ ամբողջական պատկերացում։ Քրիստինան աշխատում է Հայաստանի ազգային պատկերասրահում, ես խորհուրդ կտայի Այվազոսկու 200-ամյակի հետ կապված միջոցառումների շարունակի նաեւ այ պարոն Ավակի ասած այդ առաջարկը, շարունակի Մալխյանի ցուցադրությունը, ապա Շաբանյանի, թող տարի նվիրվի ծովանկարիչներին։ Քրիստինեն պիտի խնդրենք, որպեսզի նաեւ Մախոխյանին իր գիտական հետաքրքրությունը շրջանական գրքի ավելի Հովանո ներքո վերցնի, միայն այդ Այվազովսկով չսամանապակվի, իհարկե Այվազովսկին աննսպար նյութ է տալիս, սակայն Վարդան Մախոխյանն էլ միանգամայն արժանի ուշադրության։ Հարգելի բարեկամներ, կրկին շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար։ Այսօր ձեր օգնությամբ մեր հայրենակիցներին ներկայացրեցինք ցավոք առայժմ ոչ այն ճանաչմանը արժանացած, ինչպես Հովհաննես Այվազովսկին է, սակայն ժամանակին ողջ Եվրոպայում, մինչև Լատինական Ամերիկա, մինչև Ռուսաստան մեծ համբավ ունեցող տասնյակ, մի քանի տասնյակ միջազգային ցուցադրությունների հեղինակ Հովհաննես Այվազովսկուց հետո իսկապես երկրորդ ծովանակարիչ աշխարհում համարվող Վարդան Մախոխյանին։ Հարգելի հեռուստադիտողներ, հայորդիներ, հաղորդաշարը այսօրվա հաղորդումը նվիրված էր նշանավոր ծովանակարիչ Վարդան Մախոխյանին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։